ուշադրություն, ուշադրություն։ Կենտրոնացեք, զբաղեցրեք ձեր տեղերը, որովհետև հիմա կհնչեն այս երեկոյի ամենակարևոր բառերը։ Եվ այսպես, արևի գյուղի հրթմրցույթ փառատոնը հայտարարում ենք սկսված։ Երկը ահավոր մեծ հզոր զենք է, որով կարելի է տաստերագել երեխային։ Այս միջավայրում մենք մեր պետական երկերը ունենք։ Զինվորիկն են փոքրիկ, Մարինե Հարությունյան։ Ավելի ջերմ զամպահարենք մեր զինվորիկին։ Նվիրեք ինձ շնիկ, տեքստի և երաժշտության հեղինակ Սուսանա Բարսելյան։ Գոնե մի քիչ շուտ գար նոր տարին, որ նամակ գրեմ ծմեր պապին, թե կարդա նամակը սանկասկած, կբերի նվեր իմ երազած։ Երաժշտությունը Լիաննա Հարությունյանի առաջին մրցանակ ճուտիկը։ Մեկ երկու հրաշք երգի տեքստի հեղինակ Ռուզաննա Զորաբյանին։ Ասեմ, որ այստեղ պարտված երգ չկար, բոլորն էլ շատ լավ երգեր էին։ Շնորհակալություն Արմեն Դիվանյանին և բոլոր կազմակերպիչներին։ Հետևել եմ այս 7 տարիների ընթացքում, թե ինչպես էին կազմակերպվում այս մրցույթները։ Խնդրում եմ կրկին մեկ անգամ եւս ողջունենք այն մարդուն, ով որ անում է այս ամեն ինչը։ Երկրորդ մրցանակ՝ Փոքրերի աշխարհ, խոսք Ավետ Բարսեղյանի, երաժշտությունը Մանե Հակոբյանի, մենակատար Առաքելյան Լիդա։ Մեծերի աշխարհում ես իմ տեղը չեմ գտնում։ Մանկապետ, շատ հետաքրքիր ու իր բարությունն ու մանկությունը չկորցրած Արմեն Դիվանյանը, ձեզ ինչքան այսօր ծափահարեն, քիչ է միևնույնն է լինելու, շնորհակալություն, որ կան։ Պարատոնի առիթով ծնված երկերը դուք դեռ շատ կլսեք տարբեր եթերներից ու բեմերից, ծափահարենք բոլոր մասնակիցներին։ Մանկապատանեկան երգի մրցույթ փառատոն Հոբելյանական